Թուրքիայի ռազմաօդային ուժերի թռիչքային և ինժեներ-տեխնիկական կազմը Թուրաց Գարթալը 2019 համատեղ զորավարությունների մասնակցելու համար ժամանել է Ադրբեջան։ Այս մասին հայտնել են Ադրբեջանի պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Զորավարություններին պատրաստվելու նպատակով ներկայումս համապատասխան աշխատանք է տարվում մասնակազմի տեղակայման, զորավարությունների ծրագրման և այլ կազմակերպչական հարցերի շուրջ։ Թուրաց Գարթալը 2019 համատեղ զորավարությունները կանցկացվեն սեպտեմբերի 1-ից մինչև 16-ը։